Հալեպում կրակների բուցերի պատերազմի մեջ ապրող հայը, հայ կինը որոշում է կայացրել փրկել հրոջ արակներից հայկական հոգևոր մշակութային արժեքներ, ձրագիր Մատյան, տպագիր հնատիպ գրականություն և այն փոխանցել հայոց պետությանը իդեմս Սփյուռքի նախարարության։ Սփյուռքի նախարարությունը սիրով այն ամենը փոխանցում է ի պահ մեր մայր ձեռագրապահոսցին, մեր ինստիտուտին, որպեսզի մեր գիտնականները, պարոն Թամրազյան, հնարավորություն ունենան ուսումնասիրելու, ճշգրտելու, վերանորոգելու, վերակազմելու այն 14 գրքերն ու ձեռագիրը, որը ներկայացվում է Սոսե Պարոնյանի կողմից։ Նրա պապը և տատը կարողացել են ցեղասպանության արյան ճանապարհով մահը առջևում և աչքերի առջև այս գրքերը տեղափոխել Խարբերդից Հալեպ։ Թեկոս պարարան ունեին և իրենց մայրը ամեն շաբաթ երեկոյան անոր առջև խումբ եղմում վարելու տար։ Չէի գիտեր թե մեջ ինչ կար։ Իր մահի ես միայն երձակիտ մարդ է, ապ պարարանի մեջ սունկայի ծերը զեդերված էին։ Կաղութը նոսրանում է, ամեն օր հեռացող ընտանիքներ կան և այդ պատճառով էլ անորոշության մի հսկա զգացողություն կա։ Եվ այս անորոշության մթնոլորտում չափազանց կարևոր է, որ մեր հայրենագիտները գիտակցում են, թե որքան կարևոր է մեր մշակույթային արժեքները հայրենիք փոխանցելը։ Թանկագին բաներ, արժեքավոր բաներ, որոնք պահվում են իրենց ընտանիքներում, սրանց հարմարագույն տեղը Հայաստանն է, հայրենիքն է։